Ողջույն, սիրելի հարուստադի տողներ։ Եթերում Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարն է, եւ մենք շարունակում ենք ճանապարհորդել Ռուսաստանի անծայրածիր հրաշքներով։ Ինչ են առաջին հերթին ցույց տալիս Մոսկվա այցելած հյուրերին՝ Կրեմլը, Մեծ թատրոնը եւ իհարկե մետրոն։ Այսօր կպատմենք ձեզ Մոսկվայի մետրոպոլիտենի մասին, որը շատ վաղուց դադարել է միայն մայրաքաղաքի համար ամենաարագ եւ ամենահարմարավետ փոխադրամիջոցը լինելուց։ Մոսկվայի մետրոպոլիտենը Ռուսաստանի այցեքարտերից մեկն է։ Մետրոյի 200-ից ավելի կայարանների կամարների տակ ներկայացված է Ռուսաստանի պատմության եւ մշակույթի բավականին խիտ խճանկար։ Ի սկզբանե, որպես աշխարհի 8-րդ հրաշալիք նախագծված մետրոյի տարեգրությունը մեր տեսանյութում։ Մոսկվայում մետրոպոլիտեն կառուցելու առաջին մտահղացումը ծնվել է դեռևս 1875 թվականին, սակայն աշխարհակաղակական հայտնի զարգացումների արդյունքում միայն 1931 թվականին հնարավոր եղավ սկսել շինարարական աշխատանքները։ Պատմում են, որ հանրահայտ օղակաձև գիծն առաջացել է, երբ ինժեներների ներկայացրած նախագծի վրա Ստալինը թեյի բաժակ է դրել։ Արդյունքում առաջացել է շրջանաձև բիծ, ինժեներները վախեցել են հարցնել, արդյոք դա պատահական էր թե ոչ, և կառուցել են օղակաձև գիծը, ինչը միացրել է բոլոր մյուս գծերը։ (1935) թվականին բացվեց մետրոյի 11.5 կիլոմետր երկարությամբ առաջին գիծը, որը միավորում էր Սակոլնիկի և Պարկ կուլտուրի կայարանները։ Բացման առաջին իսկ օրը մետրո այցելեց 370,000 մարդ։ Այսօր արդեն Մոսկվայի մետրոն օրական 8 միլիոն ուղևոր է տեղափոխում։ Մետրոն քաղաք է քաղաքի տակ, իր լայնարձակ պողոտաներով ու լուսավոր խաչմերուկներով։ Մետրոն ստորգետնյա թանգարան է, մեծ տերության պատմություն ու արվեստը ներկայացնող տարբեր ցուցասրահներով։ Մոսկվայի մետրոպոլիտենի շինարարության համար միշտ հրավիրվել են լավագույն ճարտարապետներն ու արվեստագետները։ Որոշ կայարանների ձևավորման համար օգտագործվել են անգամ կիսաթանկարժեք քարեր։ Հանճարեղ ճարտարապետական լուծումները հնարավորություն են ստեղծել գետնափոր առանց բնական լույսի թունելները վերածել բարձր առաստաղներով լուսավոր սրահների։ Կիրառվել են դեռ անտիկ աշխարհի ճարտարապետությանը հարիր էլեմենտներ։ Սյունազարդ սրահները եգիպտական ու հունական տաճարներ են հիշեցնում։ Ինժեներական մտքի լուծումները ներդաշնակվել են կիրառական արվեստի գործերով, սոցիալիստական ռեալիզմից մինչև ուլտրաժամանակակից ստերիոլուսային մինիմալիզմ։ Ի սկզբանե այն ստեղծվել է որպես պալատ ժողովրդական մասաների համար։ Հիմա այլ անընդհատ զարգացող ու համալրվող թանգարան է մոսկվայաբնակների ու մայրաքաղաքի հյուրերի համար։ Մոտ ապագայում պլանավորվում է բացել ևս 2 տասնյակ կայարաններ։ Մինչև 2020 թվականը մետրոպոլիտենի երթուղիները կերկարեն 160 կիլոմետրով։ Իրոք, Մոսկվայի մետրոպոլիտենը ամենաշատ այցելուներ ունեցող մշակութային հուշարձանն է։ Ամեն տարի եղած կայարաններին ավելանում են նորերը, առավել գեղեցիկ և հարմարավետ դարձնելով մոսկովյան այցելուների ճանապարհորդությունը։ Ասում են, որ Մոսկվայի մետրոպոլիտենը աշխարհի մետրոպոլիտեններից ամենագեղեցիկն է։ Հետևեք Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարին։ Կհանդիպենք։